Այսօր գդոնենք հայրերի օրը, գհարքենք հայրերը, որովհետև հայրությունը մեծ պատասխանատվություն մնե։ Ինչպեսի հայրեր ենք, ադի մեծ աստեցություն գունենա եկող սերունդներուն վրա, և մենք եթե գիտնայինք, որքան աստեցություն ունենք աբակա սերունդներուն վրա, շատ ավելի զգույշ պիտի լայինք մեր հայրության մեջ։ Մեր զավակները մեզի գտիդեն, և պիտի թարնան ծնողներ ինչպես որ մենք ենք, որովհետև մեր զավակները մեր օրինագին գեհդևին։ Ինչ է այսօր հորմը բարդականությունը իր զավակներուն վրա։ Արագացիս 22-6 շատ հստակ կերպով մեզի գսե։ Գրթե մանուկը իր ջամփան սկսած ադենը, որբեսի իր ձերության ադեննալ անգե չխոդորի։ Մեր զավակները, մեր մանուկները իրենց կանխահաս դարիքի մեջ պետք է թաստիարակենք, որբեսի դերը սիրեն և հնազանդ լան Աստուծո։ Եվ ասիգա գրնան գնել մեր օրինագովը, թե մենք ինչ գնենք, երբ գուքա Աստուծո սիրելուն և Աստուծո հնազանդ լալուն։ Որքան մենք Աստուծո գսիրենք, որքան Աստուծո գհնազանթինք, որքան Աստված նախաբադիվ դեր գտնվի մեր կյանքերու մեջ, մեր զավակներն ալ պիտի տեսնեն անիգա և պիտի ընեն նույնը, ինչ որ մենք կնենք։ Աստված ստեղծեց ընտանիքը, և ընտանիքը, որ Աստված ստեղծեց կփաղկանար Աթամե և Եվայե, որոնք ունեցան Գայենը, Հաբելը և շատ ուրիշ զավակներ, և Աստուծո նպատակներ ընտանիքը ստեղծելուն, որ ընտանիքը ընտանյոք Աստուծո փառք բերեն, ինչպես մարդ ստեղծելու նպատակը այն էր, որ մարդ արարածը Աստուծո փառք բերե, նույնպես ալ ընտանիքը Աստուծո փառք բերե։ Ծննդոց 1:27-28-ի մեջ կգարտանք կսե, Աստված իր պատկերով ստեղծեց մարդը, Աստուծո պատկերով ստեղծեց զանիգա, արու և եկ ստեղծեց զանոնք, Աստված օրհնեց զանոնք, և Աստված անոնց ըսավ, աճեցեք, ուշացեք և երկիրը լեցուցեք։ Աստուծո չափանիշը ընտանիքին մեկ այր, մեկ կին և զավակներ են։ Այսօր այդ ընտանիքը հարձակման տակ է, որովհետև մեզի ամեն դեղեն գքարոզվի, որ կարելի է, որ ընտանիքը ունենա երկու մարդ և զավակներ, կամ երկու գիներ և զավակներ, և մեր զավակներուն դպրոցներուն մեջ կսորվեցնեն այս խաղապարները, և entertainment industry-ն ամեն օր մեզի գքարոզ է այս պատկամը, երբ որ TV show-ը պանաս, գանավոր պամը չի գատիդելիք, որովհետև ամեն մեկ TV show-ի մեջ անպայման կամ միասերական անձնավորություն մգա, կամ միասերական խաղապարը գա, որ գծաղրեն ավանդական ընտանիքը։ Եվ եթե միասերական նույթ չլա, հաջորդ բանը, որում վրա գարցագին, ընտանիքն է, և միշտ կտեսնենք TV show-երում վրա ընտանիքներ, որ dysfunctional են, իրարու անցած վիճակ մգա, հայրերը կներկայացվին այս շոյերում վրա իբր հիմար անցմը, փթամիտ, գոբիտ կամ թե դմբո անցմը, և զավակները միշտ հայրերուն վրա կխնդան այդ շոյերում մեջ, և զավակները շատ ավելի լավ գիտեն հայրերեն կամ իրենց ծնողներեն։ Նույնիսկ քովասներու մեջ կտեսնենք այս պատկերը և միշտ մեր աչքերուն առջև այսպես կգրտնվին այս միտքերը։ Եվ ասիգա մեր զավակներուն մեկ բան գսե, որ ընտանիքը իմաստ չունի, ընտանիքը անկարևոր է։ Այս օրերս շատ ուրախ եմ, որ ամուսնալուծումներու թիվերը գիչնեն, բայց գիտեք ինչ է պատճառ ամուսնալուծումներուն իջնելուն, որովհետև ընտանիք չեն կազմել մարդիկ, և ավելի քիչ մարդիկ կան ամուսնալուծվող, որովհետև ընտանիք չի կազմվիր։ Չակ Քոլսոնը շատերուց ծանոթ է, որ
Փանդի ծառայություն առաքելություններ ունի Ամերիկայի մեջ եւ Chuck Colson-ը գրել է ամեն մայրերու օրվան եւ հայրերու օրվան իրենց ministry-ին ծառայությունը քարտեր կբաժնեն փանդարյալներուն, որ իրենց մայրերուն հայրերուն գրգեն։ Եվ հետաքրքրական մասը այս պատմության այն է, որ մայրերու օրվան հազարավոր քարտեր դուրս կերտան, փանդարյալները կբահանչեն մայրերու օրվա քարտ, որ մայրերուն գրգեն, հայրերու օրը Կալիֆոռնիայի մեկ փանդի մեջ միան 6 փանդարյալ քարտ բահանչած են, որբեսի իրենց հորը գրգեն։ Եվ TV-ին վրանալ, ասենք մարզական խաղերեն վերջ, երբ որ ինտերվյու գնեն մարզիկներեն մեկուն, ինչ կլա, առաջին անգամ որ մարզիկը գսկսի խոսիլ, որուն hello գսե, hello mom, ինչ պատայեցավ արդյոք, հորը, այս մարզիկին, հորը ինչ պատայեցավ, ինչ կպատայի հայրերուն, որ այս կան, ասենք, անարժեք են այս օրերս, արդյոք մենք մեր կործը չենք կադարեր, իպր հայրեր, ինչ է պատճառը հայրերուն արժեք չունենալուն, արդյոք կարելի է, որ մեր զավակներուն բավարար ժամանակ չենք տար, ադոր համար մեր արժեքը գործընծուցած ենք, ինչ են մեր նախապատվությունները մեր ընտանիքի մեջ։ Այսօր գուզեմ մեր հայրերուն քաղտնիկ մտալ, որ թերևս պիտի չխորեք, որ ասիկա բիլա լապատկամս այսօրվա։ Լավ հայրը լալու քաղտնիկը, իսկական հայրը լալու քաղտնիկը ցեզի պիտի ասեմ։ Եվ անոր մասին պիտի խոսենք։ Եթե գուզենք լավ հայրը լալ, նախ պետք է լանք լավ ամուսինը։ Եվ այսօրվա հատվածից նույթը գուկա, նույթին հատվածը գուկա եփեսացիս 5-րդ գլխուն 21-33 համարներ մեջ։ Մի քանի համարներ պիտի գարտամ եւ անոնց վրա մի քանի խորհուրդներ պիտի դամ, որովհետեւ տեսնենք թե ինչպես մեր լավ ամուսիններ ըլլալը պիտի մեզի լավ հայրեր դարձնե։ 25-27 համարներ գսե։ Ամուսիններ, սիրեցեք ձեր գիները, ինչպես Քրիստոսալ սիրեց եկեղեցին եւ ընծայեց ինքսինք անոր համար, որբեսի սրբացնե զայն ու մաքրե ճուրի լվացումով խոսքին միջոցով, որբեսի ներկայացնե զայն իրեն իբր փառավոր եկեղեցիմը, որ չունենա փիծ կամ գնջիր կամ նման որևէ բան, հաբա ըլլա սուրբ եւ անարատ։ Այս համարը շատ հստակ է, ամուսիններ պետք է սիրեք ձեր գիները, ինչպես Քրիստոս սիրեց իր եկեղեցին։ Քրիստոս ինչպես մեզի սիրեց։ Քրիստոս ինչպես մեզի սիրեց։ Քրիստոս այնքան մեզի սիրեց, որ իր կյանքը տվավ մեզի համար։ Իր արյունը թափեց, որբեսի մեզի սրբացնե, մեզի անմեղատրելի, անարատ դարձնե։ Ամուսիններ, մեր գիները որքան արժեք ունին մեզի համար, որքան գսիրենք, արդյոք վեր գվերցնենք իրենց, թե ոչ միշտ վար գզարնենք։ Մենք պետք է տեսնենք մեր գիները, ինչպես Քրիստոս կտեսնե եկեղեցին, մաքուր, անմեղատրելի, սուրբ, առանց սխալներու։ Մեր ընտանիքները արդյոք գարաչնորթենք Աստծո խոսքի մեջ, որ մեր ընտանիքը ըլլա անարատ, մաքուր, անմեղատրելի, որովհետև Քրիստոս մեզի համար ճիշտ այդ է որ գնե։ 28-29 համարներու մեջ կշարունակե գսե նույնպես ալ ամուսիններ բարդավոր են սիրել իրենց գիները, իրենց մարմիններուն պես, ան որ գսիրե իր գինը, գսիրե ինքսինք։ Արդար է ոչ մեկը երբեք ադած է իր մարմինը, հաբա գերագրե զայն ու գփայփայե, ինչպես դերնալ եկեղեցին, քանի որ մենք կանոր մարմնին անդամներն ենք։ Մեր մարմինը որքան գսիրենք գսե, մենք մեզի որքան գսիրենք, նույնպես պետք է սիրենք մեր գիները։ Հոգ պետք է դանենք, իրենց պետքերուն հասնենք,
Ինչպես որ Աստված մեր պետքերուն գասնի, մեզի գահայթայթե մեր պետքերը։ Որքան արդյոք գսիրես քու գինդ, գիտես քու գինդ գուզես սիրվիլ քեզ մե։ Քանի անգամներ իրեն համբույր մգուդաս եւ իրեն ագանչին գպսպսաս ասելով քեզի գսիրեմ։ Մենք հայերս ասոր մեջը քիչ մը դգար ենք, բայց պետք մնե որ Աստված տրած է եւ այդ պետքը ամուսինը միան գրնա լեցնել իր գնգան եւ գրնա այդ մեկը անել։ Որքան ադեն քու սերդ գհայտնես քու գնգանդ քու զավակներուդ արչև որբեսի քու զավակները տեսնեն թե դու որքան գսիրես քու գինդ։ Փամը որ շատերուն համար բոլորովին այսպես դոնոյ է, որ անակ պանչեսներ, քու սերդ հայտնել ուրիշներուն, մանավանդ քու գնգանդ, որբեսի քու զավակներ դալ դեսնեն քու օրինագետ։ Շարունակությունը 31-ին 32 գսե, ադոր համար մարդը պիտի թողու հայրն ու մայրը եւ պիտի հարի իր գնոջ եւ երկուքը պիտի լան մեկ մարմին։ Ասիգա մեծ խորհուրդ մնե, բայց ես կխոսիմ Քրիստոսի եւ եկեղեցին մասին։ Երբ ամուսնացար քու գնգանդ մենք ունեցանք երկու շաբաթներ առաջ ամուսնությունը եւ կարեւոր մեկ խաղապարը որ հոն միշտ գծծվեր դուրս այն է որ երբ որ գամուսնանան այր եւ գին մեկ կլան մեկ մարմին այդ կնշանակե թե ամուսինը այլևս առանցին չի պաշտոնարգեր անգախորեն չբարեր դունը։ Ամեն բան որ գնենք միապանությամբ, համացայնությամբ, մեգության մեջ, որովհետև ասենք թե ընտանիքը պետք է Աստուծո փառք բերե, եթե ամուսին եւ գին Քրիստոսի միապանության մեջ չեն մեծնար, օրինակ չեն լար, ինչ կխորիկ պիտի լա ընտանիքին։ Եվ այս միությունը որ Աստված հաստատած է ամուսնության մեկը լալը պետք է Աստուծո փառք բերե 33-րդ համարը կշարունակի սակայն ցեզմե յուրաքանչյուրը թող սիրե իր գինը այնպես ինչպես ինքսինք եւ գինը թող ագնացի իր ամուսինեն եթե գուզես որ քու գինդ հարկե քեզի ագնացի քեզի այդ մեկը պետք է շահիս զինք սիրելով, ինչպես կսեք Քրիստոս սիրեց եկեղեցին։ Տերևս մեկ իմա միտքեն գանցնի ներսեսը չի գիտեր իմ գինս։ Դուրսեն շատ լավ է, բայց դունը կլուխս կարտուգ է։ Ամեն բանի կքանքադի, ամեն բանի ըսելիք մունի։ Հարցում հարցնեմ ձեզի։ Չեք խորի որ Հիսուս անունը գրնա մեզի համար ըսել։ Երբ գաղութենք իր կլուխը գարտուգենք շատ մեր աղոտքի բահանջներով եւ մեր անձնական քանքատներով գցանցրացնենք երբեմն Հիսուսին բայց Հիսուս մեզ վազգանցնի կսե թե կնայլևս կփավե ասնույթ ամեն օր գպերես բայց դու նիմսածս չեսներ Հիսուս կթատրի մեզի սիրելեն ոչ Հիսուս կշարունակե մեզի լսել եւ կշարունակե մեզի սիրել։ Թելադրությունը փորձե քու դիկնոջդ մեդիգնել, լսել եւ բիդի դեսնես թե ինչպես քու գինդ բիդի սկսի քեզի հարկել։ Հարկանքը պետք է շահվի։ Եթե քու զավակներդ տեսնեն թե դու ինչպես կսիրես քու գինդ Եվ քու գինդ ինչպես քեզի գհարկե այն ադեն է որ մեր զավակները որ պիտի սիրեն նաև իրենց ծնողները պիտի հարկեն անոնց իշխանությունը եւ պիտի ըլլան աստվածավախ զավակներ եւ պիտի փառավորեն հայրը իրենց կյանքերով եւ ասիգա միակ կրնա բադահիլ երբ որ ամուսինը իսկական ամուսին գլա իր գնգան եւ այն ադեն է որ իսկական հայր եւ իսկական հորմը օրինակը գծկե իր վրա
Եթե գուզես քու զավակները շտկել իրենց դժվարություններեն դու շտկվիր եւ օրինակ եղիր եւ պիտի տեսնես թե քու օրինակդ իրենցա պիտի շտկե Հեսվա 24:15 կսե բայց եթե դերոջը ծառայությունը նելը ցեզի հաջող չերևնար ցեզի ընդրեցեք այսօր թե ով պիտի ճաշտեք քեդին անտիի գոմը ծեր հայրերուն ճաշտած աստվածները թե ամորացներուն աստվածները որոնց երկրի մեջ դուք կփնագիք բայց ես ու իմ դունս Եհովան պիտի ճաշտենք այսօր հորմը ամենամեծ բարդականությունը այս է որ իր ընտանիքով դերը ճաշտեն հայրեր մենք բարդականություն ունենք մեր զավակները Աստուծո վախով մեծնելու Գիրակնորիայի ուսուցչուհի մի վստահիր որբեսի քու զավակդ փրկության առաջնորդ է հայրեր մենք պետք է լանք մեր զավակներուն իրենց փրկության առաջնորդողները եւ ոչ ուրիշ անձիկ եւ ասիգա գրնան գնել երբ որ մեր զավակներուն գծցնենք թե մենք որքան գսիրենք մեր գիները եւ որքան մեր գիները մեզի գահարքեն եւ մենք որքան Աստուծո բադվիրանը կգադարենք որբեսի համերաշխությունը լա մեր ընտանիքի մեջ Աստուծո սերը հոն ներկա լա եւ պիտի տեսնենք որ երբ այս ծևով գվարվենք մեր ընտանիքների մեջ հայրեր այս բարդականության մեջ գաչողին նաեւ գաչողի ընտանիքը եւ գթարնա Աստուծո փառք բերող ընտանիքը Ուսամ չինեվեցակ հայրեր շնորհավոր հայրերուր ասիգ Աստուծո խոսներ մեզ համար եւ եթե մդիգնենք բահենք պիտի տեսնենք որ Աստված մեծ բաներ պիտի նե մեր ընտանիքներն դերը օրհնե բոլորիդ